Ողջույն սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել մի տեսանյութով, որտեղ որ ես պատրաստելու եմ ձուկը, չորացնելու եմ, ասեմ, որ ձուկը թարմ ձկներ են, տղաներս են բռնել, ես տանը չեմ եղել, թե չէ ես էլ պետք է գնայի իրանց հետ, ինչպես խոստացել եմ, պետք է ցույց տայի, թե ինչպես են ձկնորսություն անում, ձուկ բռնում, եւ այսպես վերել էին ձկներ, ձկները մաքրում եմ, կաշվահանեմ անում, մաշկը հեռացնում եմ, եւ 3 օր դնում եմ աղի մեջ, հանում դնում եմ մի 10-15 րոպե ջրի մեջ, ոչ շատ, որպիսի աղությունը դուրս տա, հետո կախում եմ այսպես, արդեն չորացել է, հա ինչպես տեսնում ենք, այստեղ աստիճան ունենք, կախել եմ աստիճանից, դրել եմ վրան եւ կախել եմ, ահա այս հավաքել եմ արդեն այսքանը, հավաքելու եմ եւ ձիթա յուղի մեջ սոխով, սև պղպեղով այսպես դնելու եմ ձիթա յուղի մեջ, այդպես մնալու է եւ արդեն պատրաստ է, կարող ենք ուտել ընդամենը 1-2 ժամ հետո, մի ժամ հետո, հաջորդ օրը, երբ որ կուզենք, որտեղ ձուկը արդեն պատրաստ է, մնում է, որ սոխի համը վերցնի, սև պղպեղի եւ վերջ, եւ այսպես հիմա հավաքում ենք եւ բոլորը միասին հավաքում ենք այստեղ, կախիչից հիմա կհանեմ ես, եւ շատ համեղ է լինում, ինչպես գիտենք, մեզ մոտ շոքերը սկսվել են, շատ շոք է, գարեջրի հետ շատ համեղ է, մերոնք սիրում են, ուտում ենք եւ կարտոֆիլով շատ համեղ է, եւ այսպես սիրելիներ, հիմա մեզ մոտ գիշերը, ժամը գիշերվա 12-ն է, ես հիմա պատրաստելու եմ սա, որովհետև եթե մինչև առավոտ մնար, ինքը շատ կչորանար, տեսեք ինչ կտոր անտի, շատ յուղոտ ձուկ ա, յուղը կատկթում ա վրայից, եւ այսպես հիմա տանելու եմ, դնեմ դրսի սեղանին եւ պատրաստեմ, չեմ ուզում տանը լինեմ, որպիսի աղմուկ չհանեմ, որովհետև քնած են ընտանիքի բոլոր անդամները, դե գնացինք սիրելիներ, եւ այսպես սիրելիներ, մաքրում ենք սոխը, այսպես գեղեցիկ, մաքրում ենք 2 սոխ, որովհետև սոխն էլ ենք ուտելու, շատ համեղ է լինում ձիթայուղի մեջ, ձկան համով, կտրատում ենք այսպես երկարավուն լուսակաձև, պետք է սոխի համը տա, որ համով լինի, հա, բայց երիկա ենք, մի քիչ մի արա, գիտեմ երիկա, դե չէ, համով լինի, դե տենց եք ուզում, տենց եք անում, այսպես հիմա կտրատել ենք ձուկը այս հաստությամբ,
Lava ce? Lava ce sens, bana? Ce? Hai să hastuțiam pătratul mai, aha, hai să pes. Սեղանս այստեղ փոքր է եւ չի տեղավորվում ամբողջ պարագաները սեղանի վրա, այստեղ ունեմ արդեն նեղան տեսեք ձիթայուղը, լցնում եմ սոխը եւ այսպես շարելու եմ ձկները այստեղ, այսպես ցույց կտամ դե. Մի անգամից 3 կտոր դնում եմ իրար վրա եւ կտրում եմ։ Ինչ անուշ գիշեր ամեզ մոտ, ինչ հավես եղանակա։ Ահագին ժամանակ է դրսում նստած եմ։ Սուրճ խմեցի։ Սուրճը ընդհանրապես ինձ վրա չի ազդում, շատերը կան, որ բողոքում են, եթե սուրճ խմեցին, քունները փախնում ա, չեն կարողանում քնել, խնդիր են ունենում քնելու հետ կապված, բայց ինձ համար միևնույնն է։ Սրճեցի, սիրուն նստել էի, զրուցում էի Skype-ով հարազատներիս հետ եւ որոշեցի, որ պատրաստեմ, վերջացնեմ ձկները։ Ձերիս տակից հանեմ, պատրաստեմ, կարող ա վաղը ինչ-որ մի ուրիշ նոր գործ լինի, ժամանակ չլինի ձկան համար, որպիսի վերջացնեմ այսօր։ Ընտիր կտորներ են ժողովուրդ, ասեք, որ ընտիր է ապրեն տղաներս։ Շատ յուղոտ է, տեսնեք ոնց ա փայլում, շատ յուղոտ ձուկա։ Այս ձկից շատ համեղ կոտլետներ են ստացվում, մի ուրիշ ձուկել էին բռնել, շատ թանկ ձուկա խանութներում, իհարկե ամեն խանութում չի վաճառվում, մեզ մոտ խանութ կա, որը կոչվում է Whole Food Market, այդ խանութում է լինում այդ ձուկը, ես անունը չգիտեմ, տղաս էլ առաջացավ այն կողմ, թե չէ կհարցնեի, մոռացա։ Եվ դա ես այսօր կոտլետներ, կոտլետներ չէ, այդպես ես տապակեցի, շատ համեղ էր ստացվել, գլուխը և թևիկները խաշեցի, կերանք, սա էլ պետք է կտրատեմ, որովհետև սոխը քչություն կանի, դեռ ձուկ շատ ունենք, կտրատում եմ եւ հիշում եմ Ալայի տեսանյութը, ինչ ընտիր ձկներ էր, մեր սիգա ձուկներ, ես կարծեմ, եթե չեմ մոռացել, շատ ընտիր, ընտիր, շատ եմ սիրում մեր սիգա ձուկը, բայց
Սևանինը չէր, Ալան ասեց, որ եղբայրն ունի ձկնաբուծարան եւ եղբոր ձկներից էին։ Ձուկը շատ համեղ եւ օգտակարասիրելին էր։ Շատ կերեք։ Բոլոր մսերից օգտակար եւ համեղ։ Այսպես սոխնե պետք է կտրեմ, որովհետեւ քչություն արեց Արմեն ձուկը շատ։ Արմեն ձուկը որ բռնել էիք, ինչ էր անունը երեկվա։ Striper։ Striper։ Երկու բան։ Բայց հայերեն ո՞նց է Striper-ը։ Չգիտեմ, չեմ հայերշատ, ես հայերշատ։ Կավալ կու փչի սխտոր, ցես մեջը։ Չէ՞։ Սխտոր։ Մի քիչ փոշիկ ավելացնեմ սխտորի։ Քիչ։ Քիչ, հա։ Եվ կավելացնեմ մի փոքրիկ սխտորի փոշի։ Սիրելին է շատ համեղ է լինում։ Բեր մի հատ բան։ Ես էլ ծուխնում եմ, ես։ Հա, որովհետև բան է, էսի պետքա, չէ, չէ։ Չէ, շատ չի։ Վրան պետքա լցնեմ, արմը, պետքա համտավ։ Ահագին ես լցրեցի։ Շատ չերես ջուրա տալի։ Փոքր փոքր սոխեր էր։ Դասում չերես ջուրա տալի համը էլ հիմա։ Շուրջի շատ համով։ Mi hat bana ինձ անձեռոցիկ տուր ընդեղից խնդրում եմ Մաքրեմ ձեռքերս հիմա ցույց տամ թե ինչպես ստացվեց մեր ձուկը մեր գարեջուրը մի հատ գարեջուրով չես ուզում Որցես, ահա այսքան եղավ մեր ձուկը, տեսեք ինչ ընտիրա, ասեք որ ընտիրա սիրելին էր, շատ համեղ է ստացվում, գարեջրով, կարտոֆով, այո կարտոֆիլով, ուտելու ենք հիմա գարեջուրը, վեր մի հատ ինձ էլ գարեջուր վեր արում եմ. Դե ինչ սիրելիներ, եկեք մի քիչ էլ վայելենք այս հրաշալի գիշերը։ Մաքուր օդ։ Եվ գնանք քնելու հանգստանալու։ Ո՞վ արդերը կտրել ես Արմեն։ Հա։ Չէի տեսել։ Ասենց խով խոտերն աջերում այնքան մաքուր օդ, այնքան հավեսար որ չես ուզում գնալ ստո էյսիները անջատել ենք ցերեկ միացնում ենք երեկոյան անջատում ենք եւ դռները պատուհանները բացում ենք Երեկներն անվանում Եվ այսպես սիրելիներ, բոլորի ցանկանում եմ բարի գիշեր, խաղաղ գիշեր, անհոգ գիշեր, Աստված օրհնի բոլորիս գիշերը, բարի-բարի երազներ, դե կհանդիպենք իմ սիրելիներ, սիրում եմ ձեզ բոլորիդ,